Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Ժողովրդի հոգսերով ապրող ղեկավար։ Դե արդեն ժողովուրդը կորոշի։ Իր բանականությամբ, իր իմաստությամբ կզանազանի այդ ամենը։ Չէ, գիտեք ոնց, մենք վարչապետ չունենք այսօրվա դրությամբ։ Ես չեմ համարում վարչապետ։ Եթե մի մարդ հաշվի է առնում, որ ասենք բանվորը այն թոշակառուն, որ խոսքի ասենք այդ փողը ինչ է անելու, եթե ավելացնեն իր թոշակը, էլ ինչ վարչապետ։ Ինչ վարչապետ, եթե մակարդակ չունեն։ Մենակ Սամվել, Սամվել Կարապետյան։ Դե թոշակները կարգավորի, ամեն դեպքում ժողովրդի կողմից լինի։ Թոշակները դա չի նշանակում, որ թոշակները ինքը բարձրացնում է իր առևտրի տեսակը, դա չի նշանակում, որ բարձրացված է։ Մենք կուզենք, որ հզոր դառնա, չունենք հզոր ղեկավարներ, ունենք վախկոտ, ղզողլան ղեկավարներ, որ թուրքի դեմ գնացել էր չոքեր, թուրքից ներողություն խնդրել։ Նման մարդիկ ավելի լավ է մի օր շուտ, երկու օր շուտ, ոչ թե մեռնեն, սատկեն, որ այս ժողովուրդը իրանք իմանան ինչ կանեն իրանց հայրենիքը պահպանելու համար։ Ժողովրդի համար մի բան անի։ Հայաստանի հզորացման համար աստվածապաշտ ղեկավար է պետք, ուրիշ ոչ մի բան։ Հայրենասեր, ազգին նվիրված անձնավորություն։ Ոչ Նիկոլի նման։ Ուժեղ, որ թշնամիները վախենան, մեր երկիրը խաղաղ լինի։ Ազգասեր, երկրասեր, որ երկրին տեր լինի, ժողովրդին տեր լինի։ Հայաստանում ինչ ա մնացել, որ խոսենք։ Հայաստանը խեղճ երկիր ա դարձել։ Պարզ ու խելացի։ Հզոր Հայաստանում ապրենք, հզոր վարչապետ ա պետք։ Հայրենասեր, կենտրոնամետ, հայաստանակենտրոն, ամենակարևորը, ուժեղ, հոգով, սրտով։ Պիտի չանի այն, ինչը որ անում է Նիկոլ Փաշինյանը, օրինակի համար։ Երկիրը հզորացնի, այնց անի, որ թշնամիների դեմ չամաչենք, չընկրկենք։ Հայ զինվորին այնպես պիտի անի, որ հայ զինվորին փեդով չտպեն լարեն պոստերից, առանց զենքի, առանց ոչ մի բանի։ Տեսել եք, էլի դուք եք տեսել ինչա կատարվում։ Ավելի առողջ, որպեսզի պատկերացնի մեր ապագա հայրենիքը։ Ուժեղ, խելացի, գրագետ։ Մտածի ազգի մասին։ Հզոր ղեկավար։ Կարողանա ինքը աշխատի այնպես, որ ժողովրդին դուր գա, ժողովուրդը գոհ լինի։ Սա է կարևորը։